Մենք արդեն պատրաստ ենք։ Ես կոսմետիկա չեմ արել, քանի որ հավես չկա մաքրելու, բայց գնում ենք դեկորենցս։ Ծրագրերը փոխվել են, տալենցս չգնացինք, քանի որ Բետան հոգնած էր, ես էլ, այդպես որ գնում ենք այստեղ աղցան։ Եվ հետո կպատմեմ ռուլետների մասին, ժամանակ չկա։ Գնաց։ Սենց ամեքիցը երկու կտոր բերել ենք, սա շամպինյոն։ Bien, cansada, sí. Այստեղ էսի մսովն ա, էսի շամպինյոնը կես-կես սենց բերել են, ես էլ միսի գնամ։ Բայց իմ մսի ռուլետը սենց բացվեց, բայց համով ա։ Ինքը համով ա, այստեղ օլիվիե։ Տենց է, մյուս սալաթը մերն ա։ Պաստել, խիսել են։ Հա? Compraste? Առել են։ Ի տենանք ինչ ա սարքում, խիսել են։ Այսօր համբուրգեր ենք ուտելու, piña։ Con piña։ Piña. Անանասով ուտելու ենք համբուրգերներ։ Հա, մեկ էլ կարտոֆիլ։ Está delicioso. Սալատն ա ուտում։ Օլիվիե։ Está buenísimo. Շատ լավն ա։ Ես համբուրգեր եմ ուտելու։ ¿Y tú? Me gusta. Bueno. Լավն ա։ ¿Qué me trajo Santa Claus? ¿Sí? Ah, para mí. Unos speakers. Gracias, Santa Claus. Como que no sé. Los tenis. Bravo. Bravo. ¿Quién es? Para. No, una jacket. Una jacket. Mira. Snow Bravo. You look beautiful, Kiankes. Bravo! Merry Christmas! Merry Christmas! Colorín. Ya. Pues deseamos algo para Sí. Առաջի Սուրբ Ծնունդը սկսում ենք դեկտեմբերից և դեռ ունենք նոր տարի, մյուս Սուրբ Ծնունդը Հայաստանի։ Empezamos de Navidad de México, Navidad de luego México. Año Nuevo, luego Año Nuevo. Armenio, Navidad de Armenia. Armenio. Դեռ լիքը առիթներ ունենք, բայց ես ուզում եմ շնորհավորել յուրաքանչյուրին և ասել, որ Աստված շատ օրհնի յուրաքանչյուրին ու որ թող Սուրբ Ծնունդը լինի յուրաքանչյուրի կյանքում և ճանաչեն Աստծուն, ճանաչեն այն լույսը, որ ճանաչեն այն լույսը, որ Աստծո միջոցով ունենք, այն ավետիսը ունենան իրենց կյանքում, որ այսօր եւ միշտ ամեն օր ունենք Հիսուսի ծնվելով։ Թող այդ լույսը մտնի ձեր կյանք, ձեր սիրտ, ձեր հոգի եւ նշանակալից լինի, հա, հենց այդ Սուրբ Ծնունդը, այլ ոչ թե սենց ուտել խմելը, դա էլ կարևոր է, իհարկե ընտանիքով հավաքվելը, բայց կարևորը առիթը, հոբելյարը Հիսուսն է, որ մենք պետք է ունենանք յուրաքանչյուրի կյանքում։ Մեկը դե տրաչկո։ Հա։ Հետո կթարգմանեմ ինչ ասացի։ Դու։ Ok, muchas bendiciones a todos. Աստված օրհնի յուրաքանչյուրին։ Y que se la pasen bien, feliz Navidad para todos y Որ շատ լավ ժամանակ անցկացնեն, լավ անցնեն ու y los mejores deseos de nosotros dos para todos ustedes. Ամենալավ մաղթանքները երկուսիցս բոլորիդ համար։ Que también conozcan a Dios, ¿no? Sí, también. Que porque es nacimiento de Dios. Nacimiento de Dios. Եվ որ ճանաչեն Աստծուն, քանի որ այսօր իրա ծնունդն է։ Bueno, y ahora hay que probar estos speakers, a ver cómo se escuchan. Պետք է փորձենք այս դինամիկը, հա, տենց ինչպես է ինքը, ինչ ինչպես ինքը լսվում, հա, տենց տես որ Ya mañana te pruebas las chamarras, a ver. Porque está haciendo surta, poquito. Ցուրտ։ Քանի որ ցուրտ է, ցուրտ է անում։ Վաղը փորձելու եմ իմ վերարկուները։ Okay. Okay. Bye. Bye. Բետա շատ վաղուց է ուզում սենց դինամիկ և ես ուրիշ բան էի ուզում իր համար առնել, բայց ինքը ասեց, որ սա է ուզում, եթե ուզում եմ իր համար նվեր առնեմ, իմ ձմեռ պապ իր համար նվեր բերի, ասեց, սա եմ ուզում։ Ես էլ չմերժեցի։ Սիրում եմ։ Muy bonito. Mira cómo no me gustan que están. Sí, tienes que. Ես իմ նոր վերարկուն եմ հագել։ Եվ գնում ենք կենտրոն։ Տենց նշելու Սուրբ Ծնունդ այստեղի։ Տեսնենք, այսօր տեքրս, դե աշխատում է ինքը քաղաքապետարանում, տենց ինչ-որ գործեր անում, ու հիմա ինքը հսկիչ է սառցադաշտում, գնալու ենք այցելենք տեքորս, դրանք։ Thank. տանն ենք։ Եկե իմ կոշիկներին սիրուն է։ Իմ ձմեռ պապին է նվիրել։ Սրանք էլ սոված, յանի կեր չունեն, այսօր ամբողջ օրը չեն կերել, էլի։ Հեսա իրանց բան տամ։ Ձուկիկ տամ, թունաձուկ տամ։ Նեսա։ Նեսա։ Saca los platitos. Ուրեմն մենք այդ ելակ էինք պատվիրել Դուբայի շոկոլադով, Դուբայի տենց շոկոլադ բան որոշում։ Ոյ, այնքան վատներ ժողովուրդ։ Ես առաջ անգամն է, որ փորձում էի, բայց ես պատկերացնում էի ավելի սենց ուրիշ համի, ոչ պիստակի համ էր գալիս, ոչ այդ խմորն էր գցած, ինձ թվում է այդ քութայֆի խմորի փոխարեն ուրիշ բան էր, չգիտեմ, ու այնքան սենց շոկոլադը շատ վատ որակ են, որ սենց կպչում էր բերանիս, հետո որ սենց պալմայի յուղով տենց սարքած շոկոլադ, վայ, շատ զզվելի էր։ Եթե այդ մեջի ելակները չլիներ, սենց է, որ մի քիչ թարմություն ա տալի, սենց չգիտեմ։ Ես մտածում եմ, որ ես մի օր պետք է սարքեմ։ Օնլայն խանութներում կա, հենց շոկոլադը սարքում են, բայց չգիտեմ, մտածում եմ ավելի լավ է մի օր ես ինգրեդիենտները առնեմ ու տանը ունենամ սարքեմ։ Walmart-ում կա այդ պաստան, կամ էլ ես էլ կարամ սարքեմ, մեստեղ պիստակը լիքն է, այնպես որ տեսնենք։ Այ, զզվելի էր, շատ քաղցր էր ու համ էլ շատ սենց, չգիտեմ, շատ չեմ կարող բացատրեմ, որ տենում ես մարդիկ ուտում են, սենց լրիվ ուրիշ համ ես պատկերացնում, սենց ինձ թվում է այստեղ լավ չեն սարքել։ Ոչ պիստակի համ էր գալի, ոչ, չգիտեմ, вообще այդ կպած, այդ շոկոլադը իրար սենց կպած, սենց գունդ-գունդ, ոյ, օքեյ։ Պուճուր բաժակը 99 պեսո, 2000 քանի դրամ։ Տենց։ Ողջույն բոլորին։ Ուրեմն, ասեք ասեմ, սենց որ ինձ լավ տեսնեք։ Մենք գնում ենք տալիս տուն և տալիս ծնունդ ամսի 29-ին, բայց այսօր ամսի 27-ն է։ Ուղղակի, քանի որ ոչ աշխատանքային է, այսօր են նշում, և թեման ա Բարբի թեման, չգիտեմ, իմ տալը շատ ա սիրում, փոքր տարիքից շատ սիրել ա Բարբիներ ու որոշել ա իր ծնունդի թեման Բարբի անի։ Ու ես իմ պսակադրության ականջօղերն եմ դրել, չգիտեմ ինչքանով ա սազում, չգիտեմ, մտածում եմ փոխեմ։ Սենց։ Կամ գուցե մնա, տեսնենք։ Երևի մնա։ Օքեյ։ Եվ գնում ենք, նշենք և գանք տուն։ Հետո գնացել ա դուրս, հեսա կգա ու դուրս կգանք։ Էս էլ իմ Բարբի տեսքը։ Էս շորը ունեմ սենց մի քիչ, սենց թիթիզ։ Դրա համար որոշեցի էս հագնեմ։ Չկարծեմ։ Բատինկաներով դե իհարկե։ Իհարկե բատինկաները Բարբի կոշիկ չի, նու, բայց դե հիմա կարևորը ինչ ունենք, էն էլ ունենք։ Hoy por ser tu cumpleaños. Pregúntale. Despierta, despierta, mira, amaneció. Ya los pájaros cantan, la luna ya se metió. Arriba, arriba, ra, ra, ra. A ver, sí, con permiso. Aguas más. Ողջույն, մենք Ավրորա ենք գնացել ու արագի մեջ ցույց տամ մեր գնումները։ Այստեղ խոնավանձառացիկ, կարտոֆիլ մի կիլո, այստեղ ունենք հապալաս, անցած անգամ չկար, մենակ ազնվամորի եմ վերցրել, վերջապես այս անգամ իմ մածունը, յոգուրտը, ինչ ասեմ, բերել էին, երկու անգամ գնացել ենք, չկար, այստեղ նորից այս գրամից եմ վերցրել, իռլանդական կրեմ ա կոչվում, թունաձուկ, էսի փիսոներին սուրճը, իմ Nesquik շոկոլադե փոշի և երկու հատ ալյուր։ Այստեղ էլ հանել եմ հեսա կկերակրեմ, ուզում եմ ուժեղացնեմ այս շաբաթը, ստացվի հաց թխեմ վերջապես։ Ինձանից նեղացել ա, չի բարձրանում, բայց ես էս իրան անընդհատ կկերակրեմ ու ուշքի կգա։ Էսի առավոտից հանել եմ, այսքան ա բարձրացել, բայց հեսա ես իրան կկերակրեմ։ Այնքան եմ սիրում, որ սենց ինչ-որ չափով այստեղ մաքրվում ա։ Էն հին պղինձները երևի մի ամիս էր ստեղ դրած էր, որ պետքա թափեի։ Պետքա բանը, դեկորս կինը տանի տենց recycle անի։ Ոնց են ասում հայերեն, չեմ հիշում։ Մի խոսքով, հանձնի։ Չէի ուզում հանեի դուրս, քանի որ իրանք արդեն մաշվել են, մեկն էլ տանի օգտագործի, վնաս ա արդեն, էլի, մարդու օրգանիզմին, դրա համար տենց ոնց որ, տենց որոշել ենք recycle անենք։ Եվ այստեղ նոր իմ թեթխմորը կերակրեցի, այստեղ շատ սենց քիչ բաներ կա, գուցե այ էսի էլ բան անեմ, թաքցնեմ իրան, ինչ-որ մի տեղ դնեմ։ Այստեղ մնացել ա ինչ-որ մի քանի բան։ Սենց, իսկ սեղանը, սեղանի վրա սենց էս իմ նվերն ա, էսի բետոն առել ա, էսի կոչվում ա բան, ինչ էր կոչվում, պինյոն, պինյոն, ինչ-որ նման մի բան։ Էս ինչ-որ փոշի ա, մեր այդ բանի նման, տենց աղանձի նման փոշի ա, տենց։ Չգիտեմ ուղղակի ուր դնեմ, դրա համար սեղանի վրա ա։ Այստեղ կոնֆետներ ունեմ, նայեք, որ ես կոնֆետներ շատ քիչ եմ ուտում։ Ընդհանրապես երևի, չգիտեմ, ինչքան վաղ տա իրանք այստեղ են, իմ հյուրերն են ուտում կոնֆետները, չգիտեմ։ Էսի ես նոր աղի աման ենք առել, էսի դուրս շատ ա գալի։ Եվ իմ էս տախտակը էստեղ ա, որպես դեկոր, իրա ափսոս ես գալիս ա օգտագործեմ, ինքը լրիվ ապակյա ա ու վախենում եմ ջարդեմ իրան, սենց այնպես որ սենց ինքը սիրուն կարա այստեղ մնա։ Այդպես։ Եվ էսի ծածկել ենք ցելոֆանով, որ մրջյուններ են մտնում, տենց։ Ուղղակի չգիտեմ որտեղ դնեմ, դրա համար ինքը էստեղ ա։ Էս էլ բետոն ա, իրա շուրջն ա կիսատել, տենց։ Եվ վերջ, ժողովուրդ։ Շատ եմ սիրում, որ սենց թափած չի, ինչ-որ սենց ավելորդ բաներ չկա։ Իմ միակ խնդիրը այ էս հատվածն ա։ Էս, էսի պետք ա տանեմ վերև հետս։ Էսի սենց, սա էլ պետք ա, էսա եռման ջրով լվանամ, որ օգտագործենք։ Այ էս հատվածը, նայեք, էս այստեղ ինչ, մենակ ես չկամ, ես էլ կողքն եմ, նկարում եմ։ Տենց, այնպես որ չգիտեմ, ես ոնց անեմ, որ այստեղ դասավորվի։ Էս էլ իմ թելն ա, մի խոսքով, օй, տենց, ժողովուրդ։ Ես այստեղ մի քիչ կարգի բերեմ։ Ու գիտեք ոնց։ Ես կոնկրետ կոսմետիկաների բանի տեղ չունեմ։ Մի մասը այստեղ է, քանի որ այստեղ սենց արագի մեջ, սենց բանկայի մեջ է, մեր էս Թամարայի բանկայի մեջ է, պոպոկի մուրաբա էր մեջ։ Ափսոսս գալիս է մեր պրոդուկտը թափեմ։ Իրա մեջ իմ սենց են, որ ամենաարագ քսվող կոսմետիկաներն են, տուշ, մատիտ, սուրմա, այդ ձև։ Կրեմ այստեղ, մանիկյուր, մի խոսքով։ Ինչ-որ այստեղ զարդերս է, այնտեղ այն անկյունում էլ զարդերս է, մի խոսքով։ Բաղնիքում էլ ունեմ ինչ-որ տենց մակիաժի նաև, շրթներկեր, մի խոսքով։ Ու հետաքրքիր է նա, որ այդպես տեղ չունեմ իմ համար առանձին հատկացված տեղ, որ ասեմ, էս ինչ տեղը իմ սենց ընդհանուր իմ կոսմետիկաները լինեն, ու ես օգտվեմ, այդտեղ նստեմ, օգտվեմ ու վсё։ Կամ օրինակ, ասենք, դեմքի խնամքը, հա, օքեյ, բաղնիքում լինի, բայց այն մնացածը, այս քսվելիքները, հա, տենց տուշա, բանա, տենց մի խոսքով, չգիտեմ, այն մնացած բաները, հա, դրսի այդ դարակի մեջ էլ ունեմ, ստվերաներկեր ունեմ եւ այլն, բայց ես ուզում եմ, որ այս ամենը հավաքվի մի տեղ։ Ինձ թվում է իմ սենյակում, որ սենց ես նստեմ, պուճուր սեղանիկ, պուճուր չէ, մի քիչ նորմալ չափսի սեղանիկ ունենամ, դարակներով, ամեն ինչ տեղադրեմ, իմ զարդերը, չգիտեմ, մի խոսքով, բլա բլա բլա, նստեմ, քսվեմ, հայելի ունենամ, իմ երազանքն է, գիտեք, ինքը լվացքի մեքենայից թանկ չի, ինքը էս հեռախոսից, որ առել եմ, թանկ չի, ինքը կամ չգիտեմ, ինչ եմ, air fryer-ից հազար անգամ էժան է, բայց մեր մոտ չի ստացվում հայելի առնել, սենց ես ոտից գլուխ մի հատ հայելի եմ ուզում։ Մեր բաղնիքի հայելին բետոն իրա բոյին համապատասխան ա սարքել։ Ես այ էսքան հատվածն եմ տեսնում, լուրջ եմ ասում, էն էլ որ օրինակ ասենք, չգիտեմ, ինչ-որ մի բան շատ պետք է ստանում, հեռվից, որ մոտիկանում եմ, вообще իմ համար այնքան անհարմար է, այ էսքան հատվածը սա, եթե ոչ էսքանը երևում, լուրջ եմ ասում, այնքան անհարմար է, չնայած ուզում ենք լրիվ փոխենք այդտեղ այդ հայելին բանը, տենց ուզում ենք հանենք, նորմալ ինչ-որ անհարմար բան ա, նորմալ բան դնենք, տենց մի քիչ ավելի լայնոտ, որ շատ բան տեղավորվի։ Այդ ձև, ժողովուրդ։ Հիմա ես պետք ա տենց այդ մտածեմ ինչ եմ անում, որ տենց մի հատ անկյուն ունենամ։ Հարցը նաև այն ա, որ սենյակում հիմա այս պահին տեղ չկա։ Այդ բազմոցը, որ դրած ա այնտեղ, այդ ազատ տարածքը, որտեղ որ պետք է այդ հատվածը լինի, զբաղված ա։ Տենց։ Ու հիմա ես էս մի սենյակից էն մի սենյակ եմ գնում, օրինակ ասենք, օքեյ, մակիաժս մաքրեցի կամ չգիտեմ, խնամքը դեմքի արեցի, գալիս եմ էստեղ, հետո չգիտեմ, զարդերի համար գնում եմ այնտեղ, հետո այն մյուս բանի համար գնում եմ այնտեղ։ Այդ ձև։ Ընթացքում էլ մոռանում էի, թե ինչ-որ մի բան, չգիտեմ, մոռանում էի, ինչ-որ մի բան։ Օծանելիքներս էլ ա մեծ մասը այնտեղ, մենակ էստեղ մի հատ օծանելիք ունեմ, ուղղակի այնտեղ տեղ չկա բաղնիքում։ Այս բաղնիքում չեմ ուզում լինի օծանելիքներս, ուզում եմ իմ սենյակում լինի։ Դրա համար տեսնենք ինչ ենք անում։ Հիմա ես այստեղ մի քիչ հավաքեմ։ Տենց այստեղ դեղերն են, բան, անկապ տուփի մեջ։ Այս կառոպկեն էլ թափեմ, դուխու կառոպկեն իմաստը։ Կամ չթափեմ, տեսնենք։ Դո, հեսա ցույց տամ պոսլին։ Պոսլի, տադա։ Այնտեղ են անկապ տուփի մեջ մեր դեղերն են։ Այդպես, էս իմ չի տեղավորվում իմ բանի մեջ, սայլակի մեջ իմ էքսպոների այդ բանն ա տենց։ Ես կումա մի քիչ սենց ինչ-որ սենց չեք մեկ բան եւ այլն։ Եվ այսպես։ Այստեղ սրանք մի մասը վեր է, մի մասը չգիտեմ, պետք է կախեմ այնտեղ կախիչից։ Եվ վերջ, այս երկուսը սրանք վերև։ Էս էլ պետք է լվանամ։ Всё։ Всё. Bolsa que no sé qué. Նայեք, Ռոսին ա եկել ինձ նվեր ա բերել։ Ես էլ եմ իրեն նվեր տվել, մի քիչ փաթեթավորում է ինձ unas cositas secas, cosméticos. Gracias. ¿Qué es esto? Es para las manos. Ah, crema para las manos. Son como de Muchas gracias. Son para la cara, son para Nunca me pongo nada de eso, pero tengo ahí ¿Sí? varias ¿Sí? que me ha dado Gaby. Sí, tienen años, ya ni Բացենք ինձ իմ տեսքի համար կներեք։ Prima, ¿y a ti? Y ahorita que le voy a dar a esta, a esta tan bonito Chela, que no quiere. Pero porque me la pidió. No era así como que mi intención regalarle. Yo nunca le he regalado, nunca le había regalado nada, ¿verdad? Pero Sí. pues bueno. Ասում է, ես ամեն մեկ ինչ եմ նվեր տալիս։ Երեք հոգու հազար նվերել։ No quiero destruir, se rompió. No, es que sí, porque como es es de papel este de China, Sí. Está muy delgadito. Oh, qué lindo. Así son. Mejor así. Te ayudo. Sí, está bonito. Pues sí, pero Pues ya ni modo. lo bonito es abrirlo. Ah, está muy bonitos, gracias. Sí, muy bonitas. Me encantan todo de vidrio. Sí, cuando me dijiste que te gustaban los de vidrio, dije, ah, ya sé que lo vale. Sí, Y los tazones, dije, de vidrio. Sí. Para caldito, a ver, oh, pues, Sí, pongo yogur. Para yogur, sí, para crema o para Sí. sopa. Դրանք իմ սիրուն։ Sí. Ողջույն բոլորին, ես պատրաստվել եմ և գնում եմ դուրս, մազերս նոր մի քիչ առաջ refresh արեցի և բատինկաներս, իհարկե։ Ոնց որ 90-ական թվականների շորինի, բայց դուրս շատ է գալիս թազաշորիկը, Բետոյի նվիրած։ So, մի քանի տեղ եմ ուզում մտնեմ, տեսնեմ կստացվի, սև պայուսակս եմ վերցնելու և գնացինք։ Ինչ լավն է։ Բայց թանկ։ Այս մի հատ է 50 պեսա, 50 գրամ ա երևի։ Ինչ լավն է։ Կարող է 4 հատ առնեմ։ Ինչ լավն են։ Նայեք։ Ես տանն եմ։ Ուրեմն, որ ցույց տվեցի, խանութը բան էր, Պարիսինան էր, չէ, Մոդատելան էր, ես փայտիկներն եմ վերցրել։ Սրանցով, սրանք օգտագործում եմ, որ դրոշակներ գործեմ, կարեմ։ Ну, փառաբանության համար, չգիտեմ, ովքեր որ տեղյակ են, փառաբանության համար, հեսա վերև գնանք, ցույց կտամ։ Ու քանի որ ես այստեղ չունեմ ինչ-որ մի տեղ առնելու, օնլայն խանութներից մի տեսակ սենց տարօրինակ ա, պատվիրում ես, մի հատիկ ա գալի, մի հատ փայտ, մի հատ դրոշակ, երկու հատ պետք ա լինի, մի հատ փայտ, երկու հատ փայտ, երկու հատ դրոշակ, սենց ոնց որ։ Դրա համար ես սկզբի հատվածում որոշել եմ կարեմ։ Ես ինքս մեքենայով տենց ծուռ մուռ բան, չգիտեմ, մի խոսքով, բայց որոշել եմ կարեմ։ Իսկ մյուս խանութից, Պարիսինա խանութում ցույց չեմ տվել ձեզ։ Ասենց սիլիկոններ եմ վերցրել, հա, տակ սիլիկոնի համար կպցնելու վերջացել և երկու հատ սենց հելուն եմ մեծ չափսի վերցրել, չունեի, մեկը 6 միլիմետր է, իսկ մյուսը 7 միլիմետր է։ Տենց։ Բայց այդ թելերից ուզում եմ վերցնեմ, որ ցույց տվեցի ձեզ, ժողովուրդ, տնից լովն էր, տենց փոփուկ, 50 պեսո մի հատը, 50 գրամ, 50 պեսոն գալիս է ոնց որ դոլարու, 2 դոլարու կես։ 2 դոլարու կեսից մի քիչ կարա քիչ լինի, մի դոլարը 18, հա էլի դոլարու կես կարա լինի։ Այս ասեմ ինչքան ա անում։ Մի հատ 50 գրամանոց թելը անում ա 1060, համարյա 1070 դրամ։ Պատկերացնում եք, եթե ես այդ մի հատ 50 գրամով դու չես կարա, ինչ-որ, չգիտեմ, չես կարա ոչ մի բան գործես, եթե միայն մինիատյուրնի տենց ինչ-որ փոքր բան չես գործում։ Օրինակ, իմ ամենափոքր խաղալիքը, օրինակ, այն արջուկները, որ գործում եմ, դրա համար մինիմում երկու հատ երևի պետք ա։ Ու ես իրա համար ծախսելու եմ 2000 ինչքան պեսո։ 2300 գցենք, հա, մոտավոր պեսո։ Կամ 2200 պեսո։ Ու պատկերացնում եք, ես իրան ինչքանով եմ վաճառելու։ Մի հատ պուճուր խաղալիք սենց եմ, որ մի հատ որ գործես, ինչքանով, չնայած ուզում եմ գործեմ, մտածում եմ 4 հատ առնեմ, մի գույնից 4 հատ առնեմ, եթե մեծ խաղալիք լինի, հնարավոր է մեջը գին դնել, հա, բայց պուճուր խաղալիք, պատկերացնում եք, պուճուր խաղալիք, ու դու իրան չգիտեմ, ինչքան գոնե մինիմում կրկնակի պետք ա բարձրացնես, հա, սենց, եթե օրինակ ասենք ես վճարել եմ 100 պեսո, մի պուճուր խաղալիքը մի 250, 300 պեսո որ վաճառես, դե այդտեղ քո աշխատանքի մենակ թել չես օգտագործում, աչքեր ես օգտագործում, մեջի այդ բանես, լիցքս, հա ինքը շատ քիչ ա գնում, բայց դե համենայն դեպս դու աշխատանք ես տանում, քո ժամանակից գնում ես այդտեղ, մենակ ես տեղ չէ, սաղ աշխարհում դա էլ ա գնահատվում, հա, գումարվում խաղալիքի կամ աշխատանքի, ձեռագործ աշխատանքի գնին։ Քո ծախսած գումարը մատերիալի վրա, քո ժամերը, հա, տենց ինչքան ժամ ես աշխատել, մոտավորապես հաշվում ես։ Պատկերացնում եք, հələ այդ փոքր խաղալիքը, որ ես սովորական թելով գործում եմ, արժի 180 պեսո, ոնց որ 10 դոլար։ Պատկերացնում եք, իսկ այդքան չեն տալու։ 110 պեսո, այսինքն, հա, էլի 10 դոլար։ Ինչքան անում, 3000 դրամ, 3500, 4000-ի կարգի մոտավորապես։ Նու, անգամ այդքան չեն ուզում։ Նու, այստեղ այդ գումարը այդքան տենց մեծ գումար չի էլի, չգիտեմ Հայաստանում հիմա ոնց է, բայց դե, պատկերացնում եք, դրան չեն ուզում փող տան։ Ես այդ չափսի խաղալիքը գործեմ բանով, չնայած ուզում եմ առնեմ։ Երևի 4 հատ առնեմ ու մեծը գործեմ ու այդտեղ արդեն կարաս մի քիչ մեծի մեջ կարաս մի քիչ գին ու իրանք էլ տեսնում են, որ թելը սովորական թել չի, առնողը կառնի։ Չնայած այդ աղջկան, այդ շուկայի աղջկան կարելի է հարցնել, այս ձևի թելեր չեք բերելու, եթե իրանք ունենան։ Իրենց մոտ էժան կլինի, գոնե մի քիչ, մի 20 պեսո ինձ թվում է, կամ մի 10 պեսո գոնե։ Լավ ժողովուրդ։ Ես այսօրվա իմ գործերը պրծա, ինչ լավ է, ես հաց չեմ սարքելու, ուտելու բան կա տանը, բայց մտածում եմ, այսօր ամսի քանիսն է, ամսի 29-ն է, այսօր տալիս ծնունդն է, հենց իսկական օրը ծնունդի։ Հենց որ շաբաթ էր, ոչ աշխատանքային օր էր, դրա համար տենց այդ օրն էին նշել, բայց իրա ծնունդը ամսի 29-ին է դեկտեմբերի։ Ամսի 26-ին էլ պապայիս ծնունդն էր, տենց զանգեցի, շնորհավորեցի։ Մեկ էլ երևի վաղը կանեմ։ Վաղը բլինչիկ կանեմ ու այն միսը մնացած, որ սարքել եմ շերտավոր խմոր անելիս, մնացել է ու բլինչիկ կփաթաթեմ։ Ու մեկ էլ եթե մի քիչ լավ չեմ զգում, եթե մի քիչ դզվեցի, չնայած հիմա լավ եմ, բայց դե տենամ ոնց ա վիճակս, լահմաջո կսարքեմ։ Բայց այնտեղ ինձ գրել էին, որ տավարի միս ա պետք, իմ ունեցած աղացած միսը խառն ա, խոզ ու ես մի քանի ռեցեպտներ կնայեմ, եթե հնարավոր է աղաց խառը մսով կսարքեմ։ Տենց, հիմա միս չեմ առնի հաստատ։ Տենց, լավ, թռա։ Մազերս ուշքի են գալի, տենում եք մի քիչ, մի տեսակ սենց շատացել է։ Չեմ չոկում, իշնա դուրս գալիս է։ Այդ մենը կտրվածքը չլինի, ես մազերիս ներկածը չլինի, կտրվածքը ահավոր է։ Օյ։ Всё։ Եկեք ցույց տամ ձեզ, ինչի համար եմ օգտագործում փայտիկները, որ ցույց տվեցի, գնել եմ։ Հարմար տեղադրեմ հեռախոսս։ Ահա, միացնում ենք երաժշտություն, փառաբանություն իհարկե Աստծուն։ Հետևս ունեմ մանուշակագույն, մուգ մանուշակագույն, դեռ չեմ ավարտել։ Ավելի ճիշտ կարեցի, մեծ էր շատ, կտոր ինքը շատ ծանր է, պետք է փոքրացնեմ։ Եվ բաց մանուշակագույն ու սպիտակ, մեկ էլ ոսկեգույն, էլի ունեմ երանգներ, պետք է կարեմ։ Կտոր ունեմ, պետք է կարեմ։ Այստեղ մի քիչ խնդիր կա, բայց ուզում եմ մոտավոր ցույց տամ ձեզ։ Պատկերացրեք, այստեղ մի հատ սիրուն երաժշտություն կդնեմ։ Ինձ կանչեցին, տերեներ եկել բանի Նատուրայի, կոսմետիկայի։ Տենց մոռացել էի, որ այստեղ ես դուռը բաց եմ թողել, արագ իջա, թելերս հանել գցել են մի փոքր, շատ չէ։ Okay, ու նայեք ինձ ինչ ա տվել, Խիսելան նվիրել։ Սենց բաներ են, կալենդար ա, բայց աստվածաշնչյան խոսքերով։ Սենց։ Սիրուն է, սիրուն է։ Նկարներ են, շատ սիրուն է։ Սենց հիմա պետք ա կպցնեմ, ուզում եմ այ սենց էս վերևը կպցնեմ։ Սենց կպցնեմ։ Այսօր բետոն գա, ասեմ, մեղփի, եւ կպցնեմ։ Տենց, այսքանը գցել են, խաղացել են հետը։ Այստեղ շոգ է։ Տան մեջ ցուրտ օդ է, իսկ դուրսը շոգ է։ 3 անց 10։ Ես ինչ-որ մի բան գնամ ուտեմ, մի փոքր կերել եմ առավոտը Ռոսի գնալուց հետո։ Այսքանիցն էր, բայց գնամ մի հատ ուտեմ, մի հատ կոֆե դնեմ։ Այս վերջերս սև կոֆեն լավ չեմ խմում, չգիտեմ, մի տեսակ չեմ կարող նորմալ հագենամ։ Կաթով կոֆե եմ սարքում իմ համար։ Հենց։ Էսի սաղ կեղտոտացրել եմ, ես ի՞նչն եմ ասել։ Մեկ։ Թափեմ երևի էսի։ Գնացի։